Ինչպե՞ս եք վերաբերում Նիկոլ Փաշինյանի եկեղեցու եւ հոգեւորականների վրա հարձակումներին։ Վատ։ Ինչի՞։ Հա, բա, էլի որ։ Բա ինչ պատճառով ա հենց կամ էն բանին բռնան, ինչի ա, այնտեղ չէր։ Եկեղեցին միակ կառույցն է, որը դարերի ընթացքում պահպանել է մեր լեզուն, մշակույթը, ավանդույթը։ Այսօր եկել ենք եկեղեցուն փնորում ենք։ Չի կարելի։ Մենք հայ քրիստոնյա ենք։ Սխալ բան անում, եկեղեցուն ով կարա բան ասի։ Եկեղեցին Աստծու տված ենք, Աստծու պահած ենք։ Ոնց կարա եկեղեցուն Նիկոլ Փաշինյանը բան ասի։ Նիկոլ Փաշինյանը թող իրան բան ասի, ոչ մեկին էլ բան չասի։ Մենք բոլորս էլ գիտենք, որ դարերի վեր եկեղեցին ազգապահպան իր գործունեությունն է ծավալել։ Դե ես կարծում եմ, որ անհատներով չի կարող ամբողջ մի հավատքի մեծ ինստիտուտ է, որը դարեր ի վեր մեր ժողովրդին տարբեր տիրապետությունների ժամանակ հայապահպան իր գործունեությունն է ծավալել, այսօր ուրեմն սև PR-ով շարունակել։ Դե իմ կարծիքով ճիշտ չի։ Վատ եմ վերաբերում։ Այսինքն պետք չի, որ տենց վատ վերաբերվեն հոգևորական հետ, հոգևորականների հետ վատ վերաբերվեն։